ինձ համար 21 թվականի արձանագրված ամենաէական խախտման տեսակներից մեկը դա եղել է քվեաթերթիկի ըստ էության գողացումը, այսպես ասեմ, ինչ են անում, ես ինքս այդպիսի դիպած եմ արձանագրել, հաշվարկի ժամանակ հանձնաժողովի անդամը մեկ այլ ուժի քվեաթերթիկը դրել էր մեկ այլ ուժի տրցակի վրա։ Դրա համար գոնե այն հանգամանքը, որ մենք ֆիզիկապես ներկա ենք գտնվելու հաշվարկի ժամանակ ու վիզուալ վերահսկելու ենք, որպեսզի քաղաքացու քվեն հասնի այն ուժին, որին ինքը տվել է, դա արդեն մեծ աշխատանք է ու կրկին եմ ասում, իմ ֆիզիկական ներկայությունն ու արձանագրումը այդպիսի խախտումի մղիչ ուժ է, որպեսզի այո մշտապես շարունակենք այդ գործունեությունը ծավալել։ Անկեղծ ասած ես չեմ տարանջատում, բոլոր ընտրություններն իրենց կարևորությամբ առանձնահատուկ են յուրաքանչյուր համայնքի համար, այո, այս ընտրությունները կանխորոշելու են համայնքի բնակչության կյանքի որակը ու ցավոք սրտի, այո, նաև մենք այնպիսի իրականություն ունենք, որ խնդիր ունենք նաև վաղար շաբաթ համայնքը նույնականացնել այլ քաղաքական օրակարգի հետ։ Այնուամենայնիվ ես որպես հիմա քաղաքացի ասեմ, որպես հայ մարդ ու քրիստոնյա էլ ասեմ, ես ուրախ եմ, որ այդ օրակարգը սպասարկում չստացավ, ես այդ համոզմունքն ունեմ ու եթե ընտրական գործընթացին հիմա որպես դիտորդ խոսեմ, այնուամենայնիվ քաղաքական ուժը որոշի էջմիածնում որովհետև մայրաթոռը հենց էջմիածնում է գտնվում, քաղաքական օրակարգի սպասարկման նպատակով ակտիվ քաղաքական գործընթացներ մեկնարկել, հենց մենք որպես դիտորդ նաև գործունեություն ենք ծավալում այն նպատակով, որպեսզի դրան գնահատական տանք եւ միջազգային կառույցներին հարցնենք, նշեմ, որ նաև ես ԵԱԿ-ի կողմից հավատարմագրված դիտորդ եմ հանդիսանում, անպայման այդ գործընթացների մեկտեղումը, եթե իրենք կրկին փորձեցին զուգակցել ու քաղաքական ազդեցություն ունենալ մայրաթոռի վրա ճնշմամբ եւս իրենց թեկնածուին աջակցելու նպատակով անպայման արձանագրվելու է եւ ամեն եղանակով փորձ է արվելու պատասխանատվության արժանացնել։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր։ Այսինքն իշխանությունների այն պնդումները, որ իրենք Հայաստանում ամենաարխար թափանցիկ պետություններն են, մենք փաստերով տեսնում ենք, որ դա այդպես չէ եւ արդեն իսկ նախատեսվում է, չգիտեմ, կանխատեսում եք, որ կփորձեն վարչական ռեսուրսներ կիրառել կամ արդեն կիրառում ասեցիք եւ կփորձեն տարբեր մեթոդներով այսպես ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Տեսեք, առնվազն նախորդիվ մեր արձանագրած խախտումները իրենց հատկապես Գյումրիում ծավալային առումով եւ կրկին եմ ասում 21 թվականին այն տեսանկյունից, որ մենք բավական սուղ ռեսուրս ունենք ու անգամ այդ սուղ ռեսուրսների պարագայում քանակական առումով իրենք բավականին են, որ եթե այդ պարագայում դու համաչափություն ես տարածում, եթե համապետական մակարդակով կարողանայինք իրականացնել այդ գործունեությունը, քանակական առումով կարող է էականորեն տարբերվեն։ Ուստի ես ինձ թույլ եմ տալի եզրահանգում անելու, որ բնավ իրենք ինչքան էլ փորձում են բարձրամբյոններից մեր օրվա իշխանությունները պնդել, որ ընտրությունները օրենքի տարին համապատասխան ազատ, արդար, հավասար ուղղակի են իրականացվում, մենք փաստացի արձանագրումներ ունենք, որ դա այդքան էլ այդպես չէ, մեղմ ասած, եւ վարչական ռեսուրսի միջամտությունը Գյումրիում բոլոր տրամաբանության ու համաչափության կանոններից դուրս էր, որովհետև վարչական ռեսուրսը ոչ միայն պետական մարմիններին հորդորներով ու պետական ռեսուրսների շահարկմամբ էր, հիմա կարող եմ մի քանի դեպք թվարկել, դեպքերից առաջինը հենց այդ ժամանակ, հիշում եք, ժամանակավոր պաշտոնակատար իշխանության թեկնածուն ընտրություններում Գյումրիում, իրենք վարչական ռեսուրսներ էին օգտագործում նյութական առումով, վարչական ռեսուրս էին օգտագործում ազգային ժողովի ամբիոնից, որովհետև իշխանության թեկնածուներ բնականաբար ընտրական օրենսգիրքը հստակ սահմանափակում ունի, եթե հանրային հեռարձակողով մի ուժի օգտին
քարոզ է իրականացում, դա պետք է համաչափ բաշխվի նաև ընտրություններին մասնակցող մեկ այլ մյուս ուժերի միջև։ Մեր հանրային ծառայության մասին օրենքը կրկին քարոզչության եւ քաղաքական խոսույթի սահմանափակումներ էր նախատեսում։ Իշխանության ուժի падգամավորները մեկը մյուսին հերթ չտալով պարբերաբար ազգային ժողովի ամբիոնը օգտագործում էին քաղաքական հայտարարություններ անելու համար, քարոզչություն անելու համար, ընդդիմադիր քաղաքական գործիչներին տարբեր հակաքարոզչական պիտակներ, հակաքարոզչական հայտարարություններ անելու համար եւ պիտակավորելով։ Այս ամենը կոնկրետ խախտումներ էր ու ցավոք սրտի մենք հստակ իրավական վերլուծության տեսքով ամբողջական զեկույց ենք ներկայացրել, այդ զեկույցը հրապարակված է, եթե ցանկություն ունենաք հասանելի է, ցավոք սրտի հետևանք չունեցավ։ Նաև մի հետաքրքիր միջադեպ էլ այս թարմ վաղարշաբաթի ընտրությունների հետ կապված պատմեմ, ինձ հենց ձեր գործընկերներից մեկը երեք դիմեց պարզաբանում խնդրելով, պարզվում է մեր դիտորդական առաքելություններից մեկը մյուս դիտորդական առաքելության վերաբերյալ, եթե չեմ սխալվում, ականատես դիտորդական առաքելությունը, Հայաքվե դիտորդական առաքելության վերաբերյալ դիմում է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով նրանց անաչառությունն ու չեզոքությունը կասկածի տակ դնելով։ Սա էլ նոր նախադեպ է, այսինքն դիտորդական առաքելությունները վերահսկողություն են անում գործընկեր դիտորդականների նկատմամբ։ Ասեմ, այստեղ իմ համար ծայրաստիճան անընդունելի է, որովհետև իրենց դիմումը իրավաբանական տրամաբանությունից եւ ընտրական օրենսգրքի տրամաբանությունից դուրս է, որովհետև նախ առաջին հերթին իրենք հարցականի տակ են դնում կենտրոնական ընտրական հանձնաժողովի պրոֆեսիոնալիզմը։ Այսինքն, եթե կար չեզոքության ու անաչառության խնդիր, կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն որերորդ անգամ հավատարմագրում է այս կազմակերպությանը ու բնականաբար Հայաքվեի պարագայում կարծում եմ իրենց խոսույթը որևէ կերպ չի խմբագրվել։ Իսկ դիտորդի անաչառության ու չեզոքության սկզբունքները ըստ մեր ընտրական օրենսգրքի 30 եւ 32-րդ հոդվածների տրամաբանության գործում են իր գործունեության ընթացքում, այսինքն դիտորդը պետք է անաչառ եւ չեզոք լինի, երբ ինքը հանդիսանում է դիտորդ վաղարշաբաթ համայնքում, ինքը իրավունք չունի վաղարշաբաթ համայնքի թեկնածուների վերաբերյալ քարոզչություն կամ հակաքարոզչություն իրականացնելու իր աջակցությունը ներկայացնելու։ Հիմա այս պարագայում դրան զուգահեռ Հայաքվեն որպես նախաձեռնող խումբ ունի կոնկրետ քաղաքական խոսույթ։ Ինքը որակումներ է տալիս իշխող ուժի քաղաքական գործունեությանը։ Դա որևէ կերպ դիտորդի անաչառության ու չեզոքության սկզբունքների հետ հատելի չէ։ Այդ իսկ պատճառով ես համոզված եմ, որ այս կենտրոնական ընտրական հանձնաժողովին ներկայացված դիմումը մնալու է անհետևանք, իրավական գնահատականի չի կարող արժանանալ, որովհետև սա գործընթաց է, որը նախապես հաշվարկելի էր այս մարմնի կողմից։ Դիտորդական առաքելության ընթացքում ինչպես է գնահատում վաղարշաբաթ համայնքի նախընտրական մթնոլորտը, արդյոք նկատվում են լարվածություն կամ մրցակցային անհավասար պայմաններ։ Ես որպես դիտորդական առաքելություն կարծում եմ կկիսեք կարծիքս, որ անհամեմատ մեր լրահոսի շրջանակներում առնվազն չէ, ի համեմատ օրինակ Գյումրիի, այստեղ թե սուբյեկտիվ, թե օբյեկտիվ գործոններ կան կարծում եմ, նախ օբյեկտիվ գործոնը պայմանավորված էր նրանով, որ Գյումրին մեր երկրի երկրորդ քաղաքն է մեծությամբ եւ համայնքի ավականիների քանակով ու ուշադրությունը բնականաբար տրամաբանական էր, սուբյեկտիվն էր, որ Գյումրում քարոզչությանը եւ ընտրական գործընթացին տեխնացուները առավել հանրային ճանաչելիություն են վայելում համապետական մակարդակով, հա, օրինակ մի տեխնացու նախորդի եղել էր էլի քաղաքապետ, Ռուբեն Մխիթարյանը ընդհանուր հանրաճանաչ պրոդյուսեր է ու ամեն մեկի հետ կապված համապետական ճանաչության մի ինչ-որ գործոն կար։ Այստեղ կարծում եմ փոքր է պատկերը ավելի համապետական տեսանկյունից, որովհետև այս մարդիկ հենց համայնքի շրջանակում են ճանաչելու, այնտեղ են գործունեությունը իրականացնում ու արդեն նշեցի, որ ցավոք սրտի կան արձանագրված խախտումներ, բայց բարեբախտաբար գոնե առնվազն այս պայդրությամբ իրավապահ մարմինների միջամտության տեսանկյունից իրավիճակը կայուն է եւ լիահույս եմ, որ այդպես էլ կմնա։ Շնորհակալ եմ։ Եթե հարցեր կան, այլ։ Շնորհակալ եմ շատ, որ ժամանակ տրամադրեցիք։
Արդեն լիահույս եմ, որ ընտրությունների ընթացքում կհանդիպենք։